147 ընտրողի 9 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ ընտրական շարք տալու փորձի համար մեղադրանք է առաջադրվել 2 անձի, նրանք կալանավորվել են։ Հայաստանի Հանրապետության քնչական ծառայությունում քնվող քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցներով հիմնավորվել է, որ 2021 թվականի հունիսի 20-ին կայանալիք ԱԺ-ի արտահերթ ընտրություններին մասնակցող Դաշինքի օգտին քվեներ ապահովելու համար Արմավիր քաղաքի նախին քաղաքապետը նույն Դաշինքի падգամավորության տեխնատուների ցուցակում ընդգրկված ՌԽ-ն Ջամֆիդա գյուղի բնակիչ ԳՊ-ի հետ նախնական համաձայնությամբ խմբով փորձել են կաշառք տալ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի մի շարք ընտրողների։ Այսպես ՌԽ-ն նախնական համաձայնություն է ձեռք բերել Ջամֆիդա գյուղի բնակիչ ԳՊ-ի հետ կայանալիք արտահերթ ընտրություններին Դաշինքի օգտին կողմ քվեարկելու նպատակով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի առնվազն 147 ընտրողների գումարի տեսքով ընտրակաշարք տալու վերաբերյալ։ Այնուհետև պայմանավորվածության համաձայն 2021 թվականի հունիսի 10-ին ժամը 4:30-ի սահմաններում իր ավտոմեքենայով գնացել է Ջամֆիդա գյուղում գտնվող ԳՊ-ի բնակության վայր։ Ընտրակաշարքի առարկա հանդիսացող 9 միլիոն դրամը նրան փոխանցելու և ԳՊ-ի կողմից այդ գումարը նախապես կազմված ցուցակներին համապատասխան ընտրողներին հասցեական տալու համար։ Սակայն ՌԽ-ն և ԳՊ-ն իրենց հանցավոր առարկա ավարտին չեն կարողացել հասցնել իրենց կամքից անկախ հանգամանքներով։ Վերջիններս գումարի փոխանցման պահին Հայաստանի Հանրապետության ոստիկանության ծառայողների կողմից ձեռնարկված միջոցառումների շրջանակներում բերման են ենթարկվել, իսկ ընտրակաշարքի առարկա գումարը հայտնաբերվել է և վերցվել է դեպքի վայրի զննությամբ ԳՊ-ի տան բակից։ Վերնշված հանցավոր առարկների կատարման համար 12/06/2021 թվականին ՌԽ-ին և ԳՊ-ին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-154 երկրորդ հոդվածի 4-րդ մասի 1-ին 2-րդ կետերով։ Նույն օրը քննիչի կողմից նրանց նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություններ են ներկայացվել դատարան, որոնք բավարարվել են։ Քրեական գործով նախաքնությունը շարունակվում է։ Այսպիսով ընտրակաշարքի դեպքերի արդիվ հարուցված և Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում զնվող քրեական գործերի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել 3 անձի, որոնց բոլորի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը, եւս 8 անձ ունեն կասկածյալի կարգավիճակ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական և դատավարական այլ գործողություններ, վերնշված դեպքերի բոլոր հանգամանքների և ընտրակաշարք բաժանելու հանցավոր սխեմայում ներգրաված բոլոր անձանց ինքնությունը բացահայտելու ուղղությամբ, տեղեկացնում են ՀԿՑ-ից։ Նշենք, որ խոսքը Արմավիրի նախկին քաղաքապետ Ռուբեն Խղլացյանի մասին է, ով ընդգրկված է պատիվ ունեմ Դաշինքում։ Շուշի Ալիևի այցերը մատնում են նրա բարդությունները և Բաքվում դարձել են երբեմն ծաղրական քննարկումների և հարցադրումների առարկա, որտեղով է նա գնում, ում ուղեկցությամբ ինչի դիմաց, ինչ է լինելու Շուշիի ու մյուս ազատագրված տարածքների հարցը, ինչ եղավ հաղթանակը և նման այլ հարցադրումներ։ Երևում է իր այցերը ավելի համոզիչ դարձնելու համար Ալիևը համոզել է Էրդողանին այցելել Շուշի, և մի քանի ամիս ձգձգումներից հետո նրանք հունիսի 16-ին իրենց կանանց հետ այցելելու են Շուշի։ Ըստ Բաքվի աղբյուրների, Ալիևը անցած անգամ Շուշի էր մեկնել Մարալ Նաջարյանին ազատ արձակելու դիմաց։ Ալիևը հաճախ է հայտնվում Արցախում հաղթական էйֆորիան պահելու համար։ Ակնհայտ է, որ հայ գերիները նրա համար անվտանգության գվարդիա են, նրանց հետևում ծածկվելով է Ալիևը համարձակվում ընտանյոք ոտք դնել Արցախում։ Այլապես Բաքվում չեն բացառում, որ Արցախ հերթական այցին Ալիևի անունը կհայտնվեր Էնվերի կողքին։ Բաքվի վախկոտ կառավարչի վերաբերյալ այս կարծիքը ամրապնդվում է կնոջ հետ միասին հայկական ցուցանակների կողքին նկարվելու վանքերի պղծման և այլ դրվագներում։ Հիմա նա դրան հաղորդակից է դարձնում Էրդողանին, երևում է Թուրքիայի բազմափորձ նախագահը դրա համար էր երկար ժամանակ ձգձգում Շուշի իր այցը ծաղրանկարային վիճակում չհայտնվելու համար։ Ավելին, նրա դաշնակից ազգայնական շարժում կուսակցության նախագահ Դևլեթ Բահչելին հրաժարվեց Շուշիում դպրոց կառուցելու ծրագրից։ Այսպես կոչված Ադրբեջանը խնդիր է դառնում Թուրքիայի համար, և այդ
Հանգամանքը ավելի ու ավելի դժվար է կողարկել եղբայրական ճառերի տակ։ Շուշի այցով Էրդողանը մեծ սխալ է անում, ոչ միայն կանաց և հայ պատանների հետևում թաքնված վաղկոտի վիճակում հայտնվելու, այլև քաղաքական հանգամանքները նկատի առնելով։ Էրդողանի Շուշի այցը լիովին բացում է Նախիջևանը ու կարծը Հայաստանին վերադարձնելու թեման։ Հայաստանի նախընտրական խեղկատակությամբ տարված քաղաքական դասը ու ԶԼՄ-ները ժամանակ ունեն այս հարցը քննարկելու։ Բարև եկեք, բարև արչապետ։ Մեր ժողովուրդը բարև արչապետ, համայնքապետի հետ բարև արչապետ, մեր համայնքապետի Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ ողջունում են բոլորին։ Ժողովուրդ ջան, մենք վերջին տարիներին, 3 տարիներին գյուղատնտեսությունը մեզ համար առաջնահերթություններից մեկն է եղել, և մենք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացրել գյուղատնտեսության ոլորտում, և դեռ շարունակելու ենք այդ ծրագրերի իրականացումը։ Գյուղատնտեսության ոլորտում մեր ամենակարևոր անելիքը հետևյալն է։ Մենք ուզում ենք գյուղատնտեսությամբ զբաղվելը ի վերջո դադարի չարչարանք լինել։ Դա լինի այնպիսի արդյունավետ աշխատանք, որ ավելի շատ արդյունք հաբերում, ավելի շատ ավտոմատացված է, մեխանիզացիա ավելի շատ կա։ Դրա համար վերջին տարիներին մենք գյուղատնտեսության ոլորտում 0%-ով 100 միլիարդ դրամի վարկ ենք տվել, 100 միլիարդ դրամի 0%-ով, և այդ ծրագրերը շարունակվում է, և ես ուզում եմ ու ձեր ուշադրությունը հրավիրեմ հատկապես ջերմոցային տնտեսությունների հիմնադրման ծրագրին։ Միջև 15 միլիոն դրամանոց ծրագրով մենք վարկ ենք տալիս, և այդ վարկով ջերմոցային տնտեսություն կառուցելու համար նաև դասընթաց ենք կազմակերպում, որպեսզի մարդիկ տիրապետեն տեխնոլոգիաներին, և երբ որ մարդը կառուցում է, վարկը տալիս ենք 12 ամիս արտոնյալ ժամկետով, այդ 12 ամսվա մեջ մար գումարը մարելու անհրաժեշտություն չկա, կա միայն
տոկոսը մարելու անհրաժեշտություն եւ կառուցումից հետո ջերմոցային տնտեսության փողի 30%-ը վերադարձնում ենք։ Այսինքն 15 միլիոնից 4.5 միլիոնը վերադարձում ենք, եթե մարդը կուզի կտանի իր վարկը կփակի, եթե չի ուզի ներդրում կանի իր տնտեսության մեջ։ Իհարկե այս համակարգի մեջ մի հատ խնդրեմ կա, եւ մենք առաջիկայում պետք է մտածենք այդ խնդրեմը ոնց ենք լուծում։ Մեկը գրավի խնդրեմն է։ Մեկը այսպես ասած ծեր ցուցակների խնդրեմն է, որը շատ խանգարում է, որ այս ծրագրերը նորմալ տեմպերով առաջ գնան։ Այստեղ իրականում ժողովուրդ ջան շատ նուրբ հարց է, ինչի՞, որովհետև մենք պիտի հավասարաչափ մտածենք ինչպես մեր գյուղատնտեսության, մյուս ճյուղերի մասին, նույնքան էլ մենք պետք է մտածենք մեր բանկային համակարգի մասին, որպեսզի բանկային համակարգը չփլուզվի, որովհետև եթե բանկային համակարգին